հաղորդման գլխավոր հովանավոր Սիլ Մազա։ Մազա, բնական միրգ, իրական համ։ Իսկ ջրերից ինչ կցանկանաք։ Սիլ բերեք։ Սիլ։ Ինչա, ես չեմ կարող պատվիրել այն ինչ ուզում եմ։ Իհարկե կարող եք։ Ինձ էլ։ Մեզ էլ։ Մեզ էլ, հա։ Դե ուրեմն մեզ էլ Սիլ բերեք։ Սիլ, այն ինչ ուզում ես հոգուդ խորքում։ Էսօ jede Stück Fleisch gut schlagen. Und danach erst zum Essen bringen. Ինքդ էլ ուզում։ Garage AM. Автоэлектрик. Garage AM. Ընթացագործ. Garage AM. Սպասասրահ. Garage AM. Վուլկանացում. Garage AM. Անվաբացքի կարգավորում. Garage AM. Յուղման կետ. Garage AM. Արշակունյաց 119, կոտորակ 12. Նույնիսկ ամենադիմացկուն շարժիչն ունի պաշտպանության կարիք. Բարդալ. Սպորտային մեքենաների, գերհզոր շարժիչների, ծանր տեխնիկայի, պրեմիում դասի 27-երի արտադրության ոլորտում առաջատար. Բարդալ. Դուք գնահատեք ձեր մեքենան, նա կգնահատի ձեզ և Բարդալը։ Պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, Ավտոսան ընկերություն։ Դուք ձերք եք բերել արտաճանապարհային ավտոմեքենա, բայց այն չի արդարացնում ձեր սպասումները ասֆալտից դուրս, միշտ ապեք հրաժարվել նրանից։ Միասին այցելեք ավտոապակիների աշխարհ ռեաբիլիտացիոն կենտրոն, բանիմաց մասնագետների և թյունինգային ավտոմասերի մեծ տեսականու շնորհիվ ձեր մեքենան կդառնա սարերի ու ջրերի մեծ նվաճող։ Հնարավորություն տվեք ձեր մեքենային ծառայել իր նպատակին։ Ավտոապակիների աշխարհ։ Միմիայն սեփական կովերի կաթից պատրաստված, էկոլոգիապես մաքուր ու միշտ թարմ, անարատ ու սննդարար։ Արձնի կաթ, մեր գործն արդար է։ Բոլոր ավտոսիրողներին հրավիրում ենք մասնակցել Arm Auto Show Expo 2019 երկրորդ միջազգային մասնագիտացված ցուցահանդեսին, որը կկայանա հոկտեմբերի 18-ից 20-ը Meridian Expo կենտրոնում։ Հովանավոր Flash Motors, գազմակերպիչ Promexpo, մեզ հետ մեկ քայլ առաջ։ Արցախ, այս անունը յուրաքանչյուր հայ միշտ էլ սրտի թրթիրով է արտասանում։ Այն միշտ նվիրական զգացմունքներ է առաջացնում մեր սրտերում։ Ինչ կապ ունի ավտոդրայվը Արցախի հետ։ Ամենաուղիղ։ Վերջին տարիներին Արցախում բազմաթիվ ավտոմիջոցառումներ են անցկացվել, որոնք եղել են մեր ստեղծագործական խմբի ուշադրության կենտրոնում, եւ քանի որ կազմակերպչական աշխատանքները ծանրացած են եղել STR մարզական ակումբի անդամների ուսերին, ավտոդրայվը չէր կարող անմասն մնալ այդ միջոցառումներից ու մրցություններից։ Մեր հերոստատիտողը լավ է հիշում նախորդ տարվա մեր այցը Արցախ, երբ Ստեփանակերտում անցկացվեցին մի շարք միջոցառումներ ու մրցություններ։ Եվ այդ ամենը մեկ այցելության ընթացքում։ Կարծում եմ, ժամանակն է կրկին անդրադառնալ Արցախում անցկացված նմանատիպ միջոցառումներին, որոնք դառնում են ավանդական։ Եվ այդ ամենի ակունքներում կանգնած է STR մարզական ակումբը, որի համագործակցությունը Արցախի ավտոմոբիլային ֆեդերացիայի հետ շատ արգասաբեր է։ Այս անգամ էլ այդ համագործակցության արդյունքում կազմակերպվել է հետաքրքիր մրցություն, բայց մինչ կանդրադառնանք իրադարձություններին, որոնք կծավալվեն Ստեփանակերտի օդակայանում, շնորհակալություն հայտնենք ավտոդրայվի գործընկերներին։ Սիլ ընկերությանը իր բնական հյութերով եւ շշալցված խմելու ջրով, Արձնի կաթ ընկերությանը իր համեղ ու որակյալ կաթնամթերքով, Ավտոսան ընկերությանը իր բարդալ ավտոյուղերով, ավտոապակիների աշխարհին իր բազմապիսի ապակիներով։ Այսպիսի միջոցառումների կարևորությունը դժվար է թերագնահատել։ Շատ կարևոր է Արցախի բնակչությանը ևս հաղորդակից դարձնել հայաստանյան ավտոիրադարձություններին։ Այնպես որ շնորհակալություն պետք է հայտնենք STR մարզական ակումբին, որնի դեմս ակումբի նախագահ Արսեն Մանուկյանի օգտագործում է բոլոր հնարավորությունները գտնելու համագործակցության եզրեր տարբեր կազմակերպությունների հետ։ Բնության ցանկացած երևույթ հետաքրքիր ու գեղեցիկ է յուրովի,
Իսկ դուք երբևէ տեսել եք ինչպես է գոյանում պտտահողմը։ Կարծում եմ մեկնաբանություններն ավելորդ են։ Մինչ մրցությունը սկսելը, կազմակերպչական խումբը հանգամանալից ներկայացնում է կանոնները։ Քանի որ Արցախում այսպիսի մրցությունները հաճախակի չեն անցկացվում, մասնակիցները պետք է տեղեկացվեն յուրաքանչյուր մանրուքի մասին, հատկապես անվտանգության կանոնների, քանի որ արագության տեսանկյունից բոլոր արշավորդները ձգտելու են հասնել առավելագույնին։ Մեկնարկում է ԱԴԱՍ-ը, Պարքև Հովսեփյան և Աշոտ Ավանեսյան, Opel-ը ընդդեմ խորհրդային Lada-ի։ Lada-ի մեկնարկային ճռնչյունը խոստումնալից է։ Պարքևին հաջողվում է առավելություն ստանալ Աշոտի նկատմամբ։ Պարքևը հաղթող է այս մրցելույթում։ Վիգեն Խուդատյանն է մրցուղի վրա։ Նրա BMW-ի դեմ դուրս է եկել Opel, Opel-ի վարորդը false start է կատարում։ Արցախի հողի վրա հանդիպում են երկու ճապոնացի, Toyota-ն ու Nissan-ը, ու նրանց մեջ վեճ է ծավալվում, թե ով է ավելի արագ։ Այս վեճին լուծում կտան Սամվել Հարությունյանը և Վաչագան Մկրտչյանը։ Ի վերջո Վաչագանի ճապոնացին է հաղթում։ Այժմ Opel-ը կմարտնչի հաղթանակի համար Subaru-ի հետ, որը վարում է Շիրազ Բաղդասարյանը։ Շիրազը առաջինն է հենց մեկնարկից, Շիրազի առավելությունն ակնհայտ է։ Յուրի Հարությունյանն է մեկնակետի մոտ, նրա մրցակիցն է Պարքև Հովսեփյանը, մեկնարկը տրված է, գրեթե միաժամանակյա մեկնարկ, շատ վիճելի պահ է, կարծես թե Պարքևն առաջինն է։ Վաճագանի մրցակիցը այժմ Սամվել Գրիգորյանն է, Nissan-ն ընդդեմ BMW-ի։ Սամվելը առավելություն է ստանում, Սամվելի հաղթանակը կասկած չի հարուցում։ Մրցուղի դուրս գալու հերթը Սամսոն Գալստյանինն է, նրա մրցակիցն է Վիգեն Խուդատյանը։ Սամսոնն ավելի լավ է մեկնարկում։ Վիգենը կարողանում է առավելությամբ ավարտել մրցելույթը։ ԱԴԱՍ-ում գրանցված արշավորդները ավարտում են մրցելույթները։ Առջևում B10-ն է։ Մեկնարկի մոտ կանգնած են երկորյակ BMW-ներ՝ Էրնեստ Հայրապետյան և Սևակ Սաղաթելյան։ Թեժ դիմակայություն է սպասվում։ Սևակը հենց մեկնարկից առաջ է անցնում, մրցելույթը ավարտվում է Սևակի հաղթանակով։ Կրկին BMW-ներ, Ռուսլան Գրիգորյան և Ռոբերտ Ճատրյան, տեսնենք ինչ ելք կունենա այս դիմակայությունը։ Ռոբերտը ավելի լավ մեկնարկ է կատարում, դժվար թե Ռուսլանը կարողանա հասնել նրան, Ռոբերտն առաջինն է։ Անդրանիկ Վանյանն ու Հարություն Պետրոսյանն են մրցուղի վրա, BMW-ն ընդդեմ Honda-ի։ Գերմանա-ճապոնական դիմակայությունը վճռվում է իօքուտ BMW-ի, Անդրանիկն առաջինն է։ B10-ը ևս ավարտում է մրցելույթները։ Այժմ տեսնենք ինչ է կատարվում C10-ում, այստեղ գրանցված է 3 մասնակից։ Վոլոդյա Գրիգորյանը և Ավագ Գասպարյանը դուրս են եկել միմյանց դեմ, BMW-ն ընդդեմ Chrysler-ի, Ավագը տանուլ է տալիս մրցելույթը։ Դավիթ Վանյանն է մրցուղի վրա, նրա մրցակիցը Ավագ Գասպարյանն է, Դավիթը հանդես է գալիս BMW-ով, Ավագը բավական մեծ առավելություն է ստանում։ Նա առաջինն է հատում վերջնագիծը, C10-ում ևս ամեն ինչ պարզ է, հերթական դասն է պատրաստվում մեկնարկի։ Սերգեյ Մնացականյան և Մհեր Մովսիսյան, BMW-ն ընդդեմ Lexus-ի, Սերգեյը հետ է մնում, Մհերը բավական մեծ առավելությամբ հատում է վերջնագիծը։ Այժմ մրցուղի վրա է Աշոտ Ավանեսյանը, նրա մրցակիցն է Արթուր Սարգսյանը, Աշոտը ավելի շուտ է մեկնարկում, բայց առանց false start-ի։ Աշոտի առավելությունը ակնհայտ է։ Արսեն Մարկոսյանն է մրցուղի վրա, նա վարում է Mercedes մակնիշի ավտոմեքենա, նրա հակառակորդն է Հարություն Խաչատրյանը, տեսնենք այս դիմակայության ելքը։ Հարությունը առաջինն է հատում վերջնագիծը։ Մրցուղի դուրս գալու հերթը Նարեկ Ալավերդյանինն է, նրա մրցակիցն է Մհեր Մովսիսյանը, հենց մեկնարկից Մհերը առավելություն ունի։ Մհերը առաջինն է այս մրցելույթում։ Մարտին Հարությունյանը հանդես է գալիս Volkswagen-ով, նրա դեմ դուրս է եկել Արսեն Սարգսյանը Lexus-ով։ Մարտինը կարծես շանս չունի հասնելու Արսենին,
Այժմ Ե-դասի հերթն է։ Երկու գերմանական ոխերիմ հակառակորդներ՝ Մերսեդես և BMW։ Էդուարդ Վերդյանը և Էմիլ Միրզոյանը դուրս են եկել դեմ առ դեմ։ Ինչ որ բան խանգարում է Էմիլին բարձր նոտայով ավարտել մրցելույթը։ Էդուարդը առաջինն է։ Դավիթ Հովսեփյանը մրցում է Էդուարդ Վերդյանի դեմ։ Արդյոք Էդուարդը կկարողանա պահպանել առավելությունը։ Էդուարդի համար դժվարություն չի ներկայացնում այս անգամ ևս հաղթող դուրս գալ։ Վերջապես հերթը հասնում է նաև F-դասի ներկայացուցիչներին։ Էդուարդ Վերդյանը ընդդեմ Կարեն Էլոյանի։ Մենք Կարենին հիշում ենք հայաստանյան դրագ մրցությունից։ Նա այնտեղ կարողացել էր հաղթական ավարտել իր մրցելույթները։ Բոլիդները մեծ աղմուկով պոկվում են տեղից։ Էդուարդը առավելություն է ստանում։ Նա շանս չի էլ թողնում Կարենին։ Ավարտվում են արցախյան դրագ ռեյսինգի մրցելույթները։ Ժամանակն է հանձնել մրցանակները։ Ավարտվեց Արցախ դրագ ռեյսինգ 2019 մրցաշարը։ Անը, երրորդ տեղ Սամվել Գրիգորյան։ Երևան
Հայաստանից է ժամանակ տրավում են դեմերի։ Ավարտվեց ևս մեկ թողարկում։ Կրկին շնորհակալություն հայտնենք ավտոդրայվի գործընկերներին, գլխավոր հովանավոր Սիլ ընկերությանը իր բնական հյութերով ու շշալցված խմելու ջրով, Արզնի կատ ընկերությանը ավտոապակիների աշխարհին, ավտոսան ընկերությանը իր բարդալ ավտոյուղերով և հավելանյութերով։ Շնորհակալություն հայտնենք նաև բոլոր այն ընկերություններին, որոնք աջակցեցին կազմակերպչական աշխատանքներին։ Հրաժեշտ եմ տալիս ձեզ կրկին հանդիպելու ակնկալիքով։ Հիշեցնեմ միայն, որ բաց թողած հաղորդումները կարող եք դիտել 3w.autodrive.am կայքում։ Առողջ եղեք։ Հաղորդման գլխավոր հովանավոր Սիլ Մազա։ Մազա, բնական միրգ, իրական համ։ Իսկ ջրերից ինչ կցանկանաք։ Սիլ բերեք։ Սիլ, ինչա, ես չեմ կարող պատվիրել են ինչ ուզում եմ։ Իհարկե կարող ենք։ Ինձ էլ։ Մեզ էլ։ Մեզ էլ, հա։ Դե ուրեմն մեզ էլ սիլ բերեք։ Սիլ, այն ինչ ուզում ես հոգուդ խորքում։ Էսո jede Stück Fleisch gut schlagen und danach erst zum Essen bringen։ Ինքդ էլ ասիլ ուզում։ Garage AM Auto Electric Ընթացագործ Garage AM Սպասասրահ Garage AM Վուլկանացում Garage AM Անվաբացքի կարգավորում Garage AM Յուղման կետ Garage AM Արշակունյաց 119 Կոտորակ 12 Նույնիսկ ամենադիմացկուն շարժիչն ունի պաշտպանության կարիք Բարդալ Սպորտային մեքենաների, գերհզոր շարժիչների, ծանր տեխնիկայի, պրեմիում դասի 27-երի արտադրության ոլորտում առաջատար։ Բարդալ։ Դուք գնահատեք ձեր մեքենան, նա կգնահատի ձեզ և Բարդալը։ Պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում Ավտոսան ընկերություն։ Դուք ձեռք եք բերել արտաճանապարհային ավտոմեքենա, բայց այն չի արդարացնում ձեր սպասումները ասֆալտից դուրս, միշտ ապեք հրաժարվել նրանից։ Միասին այցելեք ավտոապակիների աշխարհ ռեաբիլիտացիոն կենտրոն, բանիմաց մասնագետների և թյունինգային ավտոմասերի մեծ տեսականու շնորհիվ ձեր մեքենան կդառնա սարերի ու ջրերի մեծ նվաճող։ Հնարավորություն տվեք ձեր մեքենային ծառայել իր նպատակին։ Ավտոապակիների աշխարհ։ Միմիայն սեփական կովերի կաթից պատրաստված, էկոլոգիապես մաքուր ու միշտ թարմ, անարատ ու սննդարար։ Արզնի կաթ, մեր գործն արդար է։ Բոլոր ավտոսիրողներին հրավիրում ենք մասնակցել Armavto Show Expo 2019 երկրորդ միջազգային մասնագիտացված ցուցահանդեսին, որը կկայանա հոկտեմբերի 18-ից 20-ը Meridian Expo կենտրոնում։ Հովանավոր Flash Motors, գազմակերպիչ Promexpo, մեզ հետ մեկ քայլ առաջ։